տուրախ եմ ձեզ հյուրանցալել մեր թագավորում եւ ինչպես խոստացել էինք նախորդ հաղորդման ավարտին այսօր մենք դիտելու ենք նազարացե ֆեյրանի նյութը մեր հավիրված էքսպերտի, ով խոսելու է նորարարությունից, նորարական գաղապարներից, որն է նորարական գաղապարը որպես այդպեսին, ինչ բանաձևով է ինքը վեր ծանվում որպես այդպեսին, ու կարևոր գործիքներ, процеսներ, որոնք պետք է իմանան բոլորն առ, ովքեր փորձելու են ապագայում Data as business-ում ներգրավեն նորարար լուծումներ թե իրենց բիզնեսը որպես ինչ-որ տեսքից, ձեվայ կերպեն են մտածում որպես նորարար գաղափար։ Հիմա միասին դիտենք եւ ընտածկում քիչ-քիչ ծավալենք մեր մտկերի փոխանակումը։ Բալեբենս Իմանուն Նազարեթը եւ այսօր խոսելու են նորարարությունից։ Եկեքը սկսենք ամենասկզբից, ի՞նչ է նորարարությունը։ Նախ ասեմ, որ կարող եք նույն բարի օտարալեզու կամ ռուսերեն տարբերակներ լսած լինել ինովացիա։ Նորարարությունը իհարկե շատ տարբեր ձևերով է սահմանվում։ Ինձ շատ է դուր գալիս MIT-ի, այսինքն Մասսաչուเซտսի տեխնոլոգիաների ինստիտուտի հետեւյալ սահմանումը, որը շատ ցիրուն բանաձևով կարելի է ներկայացնել։ Նորարարություննա հավասար է նորամուծություն բազմապատկած այդ նորամուզության տարածման հետ Ինչ է սա նշանակում Եթե ես պարզապես մի նոր գաղափար ունենամ, մի նորամուզություն, օրինակ նոր գրիչ ունենամ։ Ասենք թե այդ գրիչը ինձ Ձերագիրն է սիրունացնում, կամ ինչ որ այլ լավ հատկանիշ ունի, բայց միայն ես եմ այն օգտագործում, սա դեռ նորարարություն չէ։ Որովհետև շատ կարևոր է թե քանի հոգի է այդ նոր գաղափարը վերցնում։ Այդ գաղափարի տարածումն է շատ կարևոր։ Օրինակ, берём մի այլ ոլորտից։ Մենք այսօր շատ ենք խոսելու բիզնես նորարարության եւ ժենակատիրական նորարարության մասին, բայց ես կսկսեի առաջին օրինակը ^{*} ել այսպես կոչված սոցիալական նորարարությունից, որը նույնպես շատ հետաքրքիր եւ ինձ համար շատ հոգեհարազատ մի ոլորտ է։ Օրինակը հետեւյալն է։ Մենք գիտենք, որ այսօր Հայաստանում կա հետեւյալ խնդիրը տրանսպորտի հետ կապված միջмарզային, միջքաղաքային, միջհամայնքային տրանսպորտի mass-ով։ Երթուղիները քաղաքից քաղաք քիչ են, և եթե վերցնենք ավտոբուսները, ուշ-ուշ են ավտոբուսները գնում, տաքսիով տեղափոխվելն էլ բավականին թանկ հաճույք է։ Ենթադրենք ունենք մի բնակիչ Չարենցավան քաղաքում, և այդ բնակիչը ուզում է տեղափոխվել Սպիտակ քաղաք։ Ինչ տարբերակներ ունի մեր բնակիչը։ Այսօր Հայաստանում կա նորամուծություն, Հայալեзу սոցիալական ցանցերում կան տարբեր խմբեր, որտեղ մեր բնակիճը կարող է գրել նման մի գրություն։ Բարև ձեզ, ես ուզում եմ Չարենցավանի տեղափոխվել սպիտակ, վաղարավոտ ցանկալի է ով կոգնի։ Եվ հավանաբար այդ խմբի այն անդամները, ովքեր ունեն սեփական ավտոմեքենա եւ մոտավորապես այդ ճանապարով գնում էին այդ ժամին, կպատասխանեն եւ կասեն, կա մենք պատրաստ ենք, մենք գնում ենք, կարող ենք միասին գնալ եւ այլն։ Այս երկու անձին կապվում են սոցիալական այդ ցանցի միջոցով, կարող են անգամ տեսնել ինչ ընդհանուր ընկերներ ունեն, որ հասկանան արդյոք ուզեն իրար հետ գնալ այ ճանապարհով թե ոչ, կարող են պայմանավորվել անվճար է տեղափոխումը, թե բենզինի կամ գազի գինը կիսվում է եւ այլն եւ այլն։ Եվ այս հիսով կա հետեւյալ նորամուծությունն է։ Ինչու գնալ սովորական տրանսպորտով հանրային Եթե կարելի է տեղափոխվել ինչ որ մեկի մասնավոր մեքենայով իր հետ միասին։ Եվ կա տարածումը, նման սոցիալական խմբերը ունեն հազարավոր անդամներ եւ ամեն օր տասնյակ գործառումներ են կատարվում այս ցեով եւ մարդիկ իրար օգնում են, որ հասնեն 1 կետից մյուսը։ Քանի որ սա սոցիալական խնդիր է լուծում, սոցիալական նորարարություն է։ Այստեղ չկա գայացած բիզնես, սա պարզապես գործակց է երկու հոգու միջև ժամանակավոր եւ հետեւաբար սա սոցիալական նորարարության օրինակ է։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ շեշտել, որ նորարարության համար շատ կարեւոր է ոչ միայն նոր գաղափարը, ինչպես նշեցի գրիչի օրինակով, այլ այդ գաղափարի տարածումը։ Շատ հաճախ հենց տարածումն է, որ բերում է նորարարության, այսինքն գաղափարը կարող է լինել ինչ որ մի բան, որը մենք արդեն գիտեինք մեզ համար նորություն, չէ, բայց այդ տարածման գաղտնիքը կամ կոմերցիոն հաջողության գաղտնիքն է, որ բիզնեսին հնարավորություն է տալիս լինել նորարարական եւ հասնել անհավատալի հաջողությունների։ Հիմա եկեք խորանանք գործարարական նորարարության մեջ։ Եկեք հետեւյալ օրինակով բացատրենք այս նույն բանաձևան։ Մինչև 2008 թվական, եթե ճամփորդում էիր ինչ-որ մի քաղաք, որտեղ չունեիր բարեկամ կամ ծանոթ ու մոտ կարող էիր մնալ, մի քանի տարբերակ ունեիր։ Կարող էիր կամ հյուրանոցի համար գտնել եւ այդտեղ մնալ, կամ եթե ավելի եժան տարբերակ էիք փնտրում գուցե հյուրատուն կամ հոստելի տարբերակ լիներ։ 2008 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Սան Ֆրանցիսկո քաղաքում, երեք ընկերներ միասինի մի բնակարանում էին ապրում, եւ հաշվացան, որ Իրանց քաղաքում շատ հաջող տեղի ունենում ՏՏ ոլորտին վերաբերող մեծ միջոցառումներ, գիտաժողովներ եւ այլն, որտեղ մեծ քանակով հյուրեր էին ժամանում տարբեր քաղաքներից եւ երկրներից։ Եվ այս ժամանակահատվածում Սան Ֆրանցիսկոյի հյուրանոցներում ազատ համարներ չէին մնում, կամ վերջին մնացած համարները շատ թանկ էին։ Միևնույն ժամանակ այս գիտաժողովի մասնակիցներից մեծ մասը սկսնակ ձեռներեսներ էին, ովքեր ունեին շատ գումար եւ չէին կարող իրենց թույլ տալ մի քանի օր մնալ թանկարժեք հյուրանոցում։ Այս ընկերները հասկացան, որ կա հետաքրքիր հնարավորություն, եւ հետեւյալ տարբերակը մտածեցին։ իրենց փոքր բնակարանում մի ազատ անկյունում տեղավորեցին այսպես կոչված մատրաս օթով լծվող ներքնակ, որը անգլերեն կոչվում է airbed։ Եվ այդ ներքնակը վարձով տվեցին, հնարավորություն տվեցին որ մարտիկ էժան գնով, 기шеները մնան իրանց մոտ։ Շատ շուտով հասկացան, որ պահանջարկը շատ-շատ մեծ է եւ այս մի ներքնակը բավականին քիչ։ Հետեւաբար աշխատեցին տարբեր բնակարաններում ապրող մարդկանց հետ եւ համոզեցին, որ նրանք նույնպես ազատ սենյակները տան վարձով քաղաք ժամանած հյուրերին կամ նման տարբերակով ներքնակներ տæավորեն իրանց մոտ։ Այսպես ծնվեց Airbnb ընկերությունը։ Airbnb-ը, ինչպես նշեցի, ներքնակնակն է, որը օթով է փաճվում։ Bed and Breakfast-ն հավանաբար գիտեք, որ հյուրատունն է։ Airbnb-ի մենք այսօր ճանաչում ենք որպես Airbnb-ի մի ընկերություն, որը շատ մեծ հաջողությունների է հասել եւ 2008 թվականին հիմնադրվելուց ընդամենը 11 տարի հետո ուներ մոտավորապես օրական 2 միլիոն հաճախորդ և մոտավորապես 18 միլիարդ ամն դոլարի արժեք։ Տեսեք կա նորամուսություն կրկին, ինչու մնալ հյուրանոցում, եթե ես կարող եմ մի քանի օր մնալ այդ քաղաքի բնակչի բնակարանում՝ մի ազատ անկյունում, և կա տարածում։ Միլիոնավոր մարդիկ օգտվում են այս տարբերակից կամ որպես գործընկեր, կամ որպես հաճախորդ։ Հիշում եք, որ նշում էի, որ նոր գաղափարը նորամուսությունը կարևոր է, բայց նույնքան, եթե ոչ ավելի կարևոր է արդեն իսկ արկա գաղափարների տարածման բանալին գտնելը։ Ուզում եմ 1 ուրիշ օրինակով նաև սա ձեզ ներկայացնել։ Մոտ 20 տարի առաջ, երբ ինտերնետը բավականին մեծ աճ էր ապրում, Կային բազմաթիվ ռոնման համակարգեր, կայքեր, որտեղ օկտատերերը կարող էին մի քանի բար մուտքագրել եւ գտնել նրանց պետք եղած տեղեկությունը։ Ինչպես էին աշխատում այս կայքերը, սովորաբար գտնում էին գովազդատու գործընկեր, որ մի գովազդեր տեղադրում իրենց կայքում մի նկար, որ օրինակի համար բոլոր հաճախորդներին ովքեր ဝင်ում էին կատարում հորդորում էր գնել, ասենք թե վերջին համակարգչային խաղը։ Google-ը երբ հիմնադրվեց, հասկացավ, որ կարելի է հենց օկտատիրոջ կողմից գրվող բարերը, որոնման, այսինքն բարերը օգտագործել, որ այդ հաճախորդին ցույց տամի գոված, որ շատ ավելի բարձր արդյունավետություն կունենա, որովհետև ավելի հետաքրքիր կլինի տվյալ հաճախորդի համար։ Օրինակ, եթե օկտատերը ինչ-որ նոր գրքի վերնագիրներ մտկագրում, Google-ը կարող է հենց այդ գիրքի համար գոված ցույց տալ տվյալ օկտատի ռոճ միայն, որ կհետախրկրեր, թե օկտատերը փնտրում է այդ գիրքը հավանաբար նաև ուզենա գնել այդ գիրքը, իսկ նոր համակարճային խաղի գովածը հավանաբար տվյալ օկտատի ռոճ չի օգտագործի։ Այս տիսով գովածdato-ի ընկերությունները հասկացան, որ Google-ի մոտ տեղադրված գովածը շատ ավելի արդյունավետ է, քան իոր թիրախավորվածը։ Եվ տեսեք Google-ը առաջին որոնման համակարգը չի ստեղծել, ինքնին Google-ը եղել են բազմաթիվ որոնման կայքեր, բայց Google-ն է գտել այդ տարածման գաղտնիքը։ Arvtrain-ի հաջողության գաղտնիքը դա ինչպես կարելի է որոնման համակարգից մեծ գումարներ աշխատել։ Հետևաբար, երբ որ մտածում եք նորարարության մասին ձեր բիզնես գողափարի շրջանակներում, Շատ լավ է եւ կարեւոր է որ ունենանք նոր գաղափարներ, բայց նաեւ կարող եք մտածել թե ինչպես կարող ենք մենք արդեն արգա գաղափարները եւ օգտեցումները օգտագործել եւ գտնել դրանց համար նոր տարածման հնարավորություններ։ Հիմա մի փոքր խոսենք նորամուծության տարբեր Եթե գտնի ճիշտ տարածումը, կարող է বেরել տարբեր տեսակի նորարարությունների։ Օրինակ, հիմա Հայաստանում եւ ոչ միայն տարբեր ընկերություններ օգտագործում են վիրտուալ իրականության նոր տեխնոլոգիան։ Ընկերությունը օրինակ կարող է առաջարկել ճակերտավոր tour-եր դեպի արտասահման, ինչ որ քաղաք, կգրում ենք, դնում ենք այդ վիրտուալ իրականության ակնոցները եւ տեսնում ենք մի ուրիշ քաղաք մեր աչքերի առաջ, բացում ենք ցախ, բացվում ենք աչք եւ տեսնում ենք այն ինչ որ կտեսեինք, եթե իսկապես գտնվեինք այդ քաղաքում։ 20-ն ու 40-ը արարություն է, որը հնարավոր է դառնում նոր տեխնոլոգիայի ղիրարման շնորհիվ։ Հաջորդ ոլորտը, որտեղ կարող է լինել նոր ամոթություն, դա գործընթացների մեջ է։ Սա բացատրելու համար եկեք հետևյալ օրինակը տամ։ Երբ որ մենք գնում ենք բանկ կամ ինչ-որ պետական ինստիտուտ, որտեղ որ պետք է մեզ սпасարկեն, ենք հավանաբար պետք է ինչ-որ ժամանակ հերթում գտնվենք կարող է յուրաքանչյուր պատողանի մոտ առանձին հերթ լինի կարող է կենտրոնացված հերթ լինի այսօր Հայաստանում սկսում է տարածվել հետևյալ նորարարությունը երբ որ մտնում ես այդ հաստատություն Ինչոր ցարքավորում է լինում մուտքի մոտ, որը ձեզ տալիս է կտրոն, եւ կտրոնը ոչ միայն հերթագրում է տվյալ հաճախորդին, այլ նաեւ հստակ ասում է, թե քանի հոգի է սպասում հերթում այդ հաճախորդից առաջ եւ մոտավորապես ինչքան ժամանակ է պահանջվում, որ այդ հաճախորդի հերթը հասնի։ Հետևաբար, եթե հերթը բավականին մեծ է, կարող ես դուրս գալ եւ հասնել 1-2 ուրիշ գործ անել առանց հերթը բաց թողնելու։ Այսօր անգամ շատ ընկերությունները հնարավորություն են տալիս հավելվածով նախապես գրանցվել ցանկացած ժամին և գալ որ շատ երկար չսպասենք։ Էույթիամ որ նայեք, սпасարկման ᐸհին ոչ մի բան չի փոխվում։ Ուղակի փոխվել է գործընթացը այդ ընկերությունում եւ նոր հնարավորություններ կան հերթերը կառավարելու եւ հաճախորդներին քիչ սպասեցնելու սա գործընթացային նորարարություն է։ Երորդ տարբերակը եւ գուցե ամենահետաքրիրը՝ դա բիզնես մոդելի նորարարություն է։ Եկեք սրա մասին խոսենք հետեւյալ օրինակով։ Մի քանի տարի առաջ, եթե պետք լիներ տաքսի ծառայությունից օգտվել, պետք է անել հետեւյալը՝ զանգել ինչ-որ տաքսի ընկերություն և տաքսի ընկերությունը ուղարկում էր մեքենան։ Բիզնես մոդելը այդ ընկերության է, հետեւյալն է՝ սեփականատերը ձեռք է բերում մի քանի մեքենա, աշխատանքի է վերցնում մի քանի վարորդ, դիսպետչեր, և հաճախորդը երբ զանգի կատարում, դիսպետչերը տեսնում է թե որտեղ է ամենամոտիկը տվող մեքենան և ուղարկում է այն տվյալ հաճախորդին։ Այսով Armeniana taratsvats taksi enkeryutyunerə leriw urish biznes modelov en ashxatoum. Nranq tuilen talis vor martik sephakan avtomekhenayov grantsven vorpes anhad varord Եվ կենտրոնացված համակարգում դրանք կարողանում են տեսնել, թե որտեղ են հաճախորդերը պատվեր տալիս եւ կարողանում են կատարել այդ պատվերները։ Հաճախորդի տեսանկյունից ըստ էության շատ բան չի փոխվել։ Ես կարող եմ դիմել այդ ընկերությանը եւ ստանալ տաքսի ծառայություն հնարավորություն 1 կետից մինչեւ տեղափոխվել։ Բայց իրականում այն ընկերությունը, որ ինքը պատվերը կատարում է, ունի ոչ մեկ սեփական ավտոմեքենա, ունի վարորդներ, որ աշխատում են հենց այդ ընկերության համար, ունի դիսպետչերներ և այլն, և այլն։ Սա ամբողջությամբ նոր բիզնես մոդել է, և այս բիզնես մոդելը հնարավորություն է տալիս այդ ընկերության շատ արագ տեմպերով աճ գրանցել, մասշտաբները ընդլայնել, որովհետև շատ ավելի հեշտ է եւ ավելի քիչ ռեսուրսներ է պահանջում սեփական ավտոմեքենայով անհատ վարորդներ գրանցել, քան անընդհատ նոր մեքենաներ ձեռքբերել եւ նոր մարդկանց ընդունել աշխատանքին։ Կարող են իհարկե նաեւ այլ ոլորտներ լինել նորարարությունների համար։

Մենք ճունենք մեր սեփական մեխանաները, մենք աշխատում ենք անհատ վարորդների հետ։ Այտեղ նաև կա տեխնոլոգիայի տարը իհարկե, հավելվածը, բայց դա առանձին մի մաս է եւ բիզնես մոդելի նորարարությունից բավականին տարբեր է։ Առաջի կետը վերաբերում է տեխնոլոգիական նորարարություններին եւ ի՞նչ դու պատկերացրիր, ի՞նչ հասկացար, ու եթե հնարավոր է, ի՞նչ որ օրինակի վրա կարող ես լավ anodic։ Մեր մասնագետի օրինակը ավելի զարգացնելով, ասեմ, եթե վիերագնոսների օրինակը ձարգացնեմ, այսինքն եթե այս կամ այն պատճառներով դու հնարավորություն ես ճանփորդելու, կարող ես վիերագնոսներով հեշտությամբ տեղափոխվել ուրիշ երկիր ուրիշ խաղակ։ Ու նաև վիերագնոսները կարող ես օգտագործել խաղերում, վիդեո, այսինքն եթե ժամանակին պետք է հեռուստացի դիտելու համար կամ համագործքի, հիմա արդեն ավելի լավ փորձ փորձություն ունենալու համար, որովհետեւս դու այդ ներկառուցումը տաշխարում հաջորդ գետին որեն անդրադարձավ մեր էքսպերտին որ առարության ազդեցություններ գործընտանտների տարբեր process-ների վրա բիզնեսում տեղի ունեցող ինչ օրինակ աղես այլ վերել որըսի հասկանանք ամբողջովին ապատկիացնել էս թե ոչ ինձ օրինակ շատ հայမာ է ֆիլմերի դիտել տնից ասենք ինչ որ հավելվածի միջոցով տարբեր վճարային սերվիսներն է դམ་կոցում են ու եթե մի ժամանակ մենք այլ ընտրանք չունենայինք, պիտի բարդատիր գնանք կինոթատրոն, հիմա ավելի հարմար տարբերակ կա, բայց չի նշանակում որ մյուս բիզնեսը գոյություն ունի, այլ իրար հետ գործում են საჭիშტე სტრატეგატორულობა არმანჯან, ა ჯერ კეთა, ვორი ნანარად არცა მე ексპერტა ბიზნეს მოდელი ნორალუწნა, აიქენ ბიზნესը որ პისით პისინ, ის დასական გორცარუიტները ერთად რაინი ჯორც ვერაფოხელე, ზარკაცრელე უანცელე ნორალურუცן, დუიჭ օრენაკ კაროღს ბერენ. Օრენაკიფ ვორი დუ მտնումე სუპერმარკეტ, ა უანტე ვაჭაროღներ չკან, დუ ქო აპრანგა კაროღეს ტანელ հատוק საქიმიჩოცოフ ինքդ ვაჭარუმ აკატარես. უ ჰერანას շատ լաշտոնակայություն, ու նաև կար այլ կետը, որը բնականաբար կան բիզնեսներ, որոնք ունեն յուրահատկություններ, վոլյումներ եւ այս բոլոր յուրահատկություն ունեցող դիտույթներում ելի հնարավոր են օրարության ներգործության տարբեր մոտեցումներ։ Ու մենք այս կետում չենք բացառում, որ նաև կլինի նմանատիպ բազմաթիվ օրինակներ։ Ես بيամ օրինակ հերաշտության ձևով, այն նույնպես հերիցպես ֆիլմերն էին, առաջներում, որ երկիչը պետք է ձայնագրել այն որոշակի գրիչների վրա, այնուհետև այն դուրս գրվաչարքի եւ այն դու պիտի գնաիր եւ գնեիր, իսկ հիմա դու կարող ես տնից on-line հարթակում գնես հոշակի փաթեթ եւ լսես այդ երգերը օնլայն դիրույթում։ Եկեք հիմա խոսենք այն մասին, թե ինչ է տեղի ունենում շուկայում, այսինքն հաճախորդների շրջանակում, երբ ինչ-որ նորամուծություն է մտնում մեր արորիայի մեջ։ Սա հասկանալու համար օգտագործենք մի բավականին հանրահայտ տեսություն, որը կոչվում է նորարարությունների դիֆուզիա կամ սփերման տեսություն։ Եվ հետևյալ բիզնես օրինակը։ Մինչև վերջերս, եթե մենք ուզում էինք միրգ կամ բանջարեղեն ձեռք բերել, դուրս էին գալիս մեր տնից և գնում էինք մեր տան մոտ գտնվող խանութը, מרկային խանութը, սուպերմարկետը, փոքր խանութը եւ այլն։ Ինչպես էր տեղի ունենում գործընթացը, ոչ միայն այդ միրգը հاصնում էր այդ խանութ։ Հայաստանի տարբեր համայնքներում, տարբեր գյուղերում անհատ գյուղացին իր բերքը վաճառում էր ինչ որ մի միջնորդի։ Այդ միջնորդը միևնույն ժամանակ մի քանի տարբեր գյուղացիների ցեր ձերբերում միրգ եւ բանջարեղեն եւ իր հերթին վաճառում են 1-1 ուրիշ միջնորդի։ Եվ այսպես մի քանի միջնորդների միջոցով Այդ միտքը եւ բանջարեղենը հասնում էր մեր թաղամասի խանութին։ Այսօր մի հետաքրքիր նորամուծություն է հայաստանումը սկսել, որ մի քանի ընկերություն միաժամանակ իրականացնում են՝ դա հնարավորություն է տալիս հաճախորդին գյուղմթերք դնել ուղակի գյուղացիից։ Ինչպես է դա տեղի ունենում, կարող եք ներինետի միջոցով կամ հավելվածի Ընդ որում ունենք օրինակի համար՝ Կիրակի օրը այն մրգերը եւ բանջարեղեները, որ ուզում ենք ձեռք բերել, եւ 2-3 օրերի ընթացքում այդ ընկերությունը հավաքում է դրանք տարբեր գյուղացիներից եւ առաքում է մեզ մոտ։ Այսինքն մենք ստանում ենք գյուղացից <th> մթերք առանց միջնորդների մասնակցությամբ, հավանաբար ավելի լավ վիճակում, ցույց է նաեւ ավելի մատչելի գնով։ Հիմա եկեք հասկանանք, թե ինչ է տեղի ունում շուկայում, երբ այս նորամուծությունը մուտք է գործում, ինչպես են մարդիկ դրան անդրադառնում ըստ այս դեսության։ Ուրեմն դեսությունը ասում է, որ ցանկացած շուկայում, ցանկացած բնակցության մեջ կա մի խումբ մարդկանց, որ միշտ պատրաստ է նոր գաղափարներ փորձել։ Սա փոքր խումբ է, մոտավորապես 2-5% ն բնակցության, եւ եկենք պայմանական անվանենք այս խմբին նորարարականներ։ Այս նորարարականները շատ են սիրում նոր գաղափարներ փորձել, կարծիք հայտնել նոր գաղափարների մասին, շփվել այլ նորարարականների հետ եւ այլն։ եւ հասկանում են, որ նոր գաղափարները միշտ չէ որ կատարյալ են աշխատում։ Կարող են լինել թերություններ, կարող են անգամ լինել ցախողումներ եւ նրանք այդ ռիսկին պատրաստ են գնալ, որովհետեւ իրենց շատ հետաքրքիր է հենց այդ նորությունը փորձել։ Ուրեմն, այս խումբը մեր բնակցության տեսավ հայտարարություն, որ հնարավորություն կա հավելվածի միջոցով ուղակիորեն գյուղացիից ձերկ մերել գյուղ մտերք, եւ միанկամից իրանց ռեակցիաներ՝ ու հետաքրքիր նոր գաղափար է։ Եկեք փորձենք տեսնենք ինչ կլինի։ Ունենք երկրորդ խումբը։ Շուկայում, որը բավականին ավելի մեծ է, կազմում է մոտավորապես 13.5% -ը, եւ այս խմբին կարող ենք նույնպես պայմանական անվանել վաղ ընթունողներ։ Այս խումբը այդքան ռիսկի չգնում։ Ինչքան առաջին խումբը ուզում է մի, մի փոքր սпасել, տեսնել ծառայությունը նորմալ աշխատում է թե ոչ, եւ նոր որոշում է գնալ այդ կայլին։ Կարող է մեկ ամիս, մեկ ու կես, 2 ամիս սпасեն, տեսնեն, հում, կարծես թե այս ծառայությունը նորմալ աշխատում է, կարողանում են առաքել, եկեք մենք էլ փորձենք այս ծառայությունից օգտվել։ Եվ այսպես ստանում ենք առաջին երկու խմբերով միասին մոտ 16%-ը մեր շուկայի, որը փորձում է մեր նոր ծարայությունը։ Մի անգամից ասեմ, որ մենք շուկայի 16%-ը դեռ չենք գրավել։ Դրանք parzapes այն մարդիկ են, ովքեր փորձել են մեր ծարայությունը, եւ կմնան մեն մշտական հաճախորդը թե ոչ, գախված են մեր ծարայության vorakից, harmaravetutunicից, գներից եւ այլն։ Այնուամենայնիվ մենք ունենք 16% շուկայի, որ գիտի մեր մասին եւ փորձել է, եւ շուկայի մեծ մասը դեռ մեր մասին չգիտի։ Այստեղ կա շուկայի մեծամասնությունը կարող ենք համարել 68%-ը ըստ այս տեսության, որը բաժանվում է երկու կեսի, այս կարելի է պայմանական ասել վաղ արտնացողներ եւ ուշ արտնացողներ մեծամասնության եւ միտքը հետեւյալն է։ Սրանք այն մարդիկ են, ովքեր շատ երկար են սպասում, ինչեւ փորձում են այս նորամուծությունը։ Եվ սա տարբեր պատճառներ ունի։ Կարող է նրանց դիմասը ընդհանրապես տեղյակ չի այս նոր ծառայության մասին, եւ իրանք շողորուսուն էլ չունեն նորարությունների տեղյակ լինելու։ Մյուս մասը կարող է կասկածամիտ է, մտածում է ինչպես կարող է այս նոր ծառայությունը <th>մը վիճակում մրկեր եւ բանջարեղեններ առակի ինչպես կարող եմ ես վստահել, եթե իմ зерկով չեմ տեսնում, չեմ շոշափում եւ այլն։ Եվ, այլ. եվ մեջները իհարկե կան նաեւ մարդիկ, ում համար արորյան շատ է կարծրացել ամեն օր գնալ խանութ եւ գնել, չեն պատկերացնում այդ արորյայի մեջ փոփոխություն։ Այստեղ իհարկե կա նաեւ մի 16% բնակցությանը, որը այսպես կոչված ուշացածներն են։ Նրանք միայն կმიანան ինչ որ մի նորամուծության, երբ որ այլ տարբերակ ճունենան։ Մեր այս օրինակով երևի շատ վաղ է խոսել այս ուշացածների մասին, բայց մենք ուրիշ օրինակ բերեմ, որ པարզ լինի։ Այսօր մենք շատերս ունենք տատիկներ եւ պապիկներ, որոնք օգտագործում են սմարթֆոններ։ Եվ շատ ուշ են միացել սմարթֆոնների այս ճարժմանը եւ միացել են հիմնականում, քանի որ չկա սովորական այլևս հին հերախոս կամ անգամ ամենապարզ հավելվածները պահանջում են սմարթֆոն եւ առանց սմարթֆոնների չեն աշխատի։ Եվ այսպես, ամենակարևոր բանը նորարարական բիզնեսների համար այս տարբերությունն է, թե երբ են այս մեծամասնության ներկայացուցիչները միանալու եւ փոર્ցելու մեր նորամուծությունը։ Եվ այստեղ մի քանի բանկ կարելի է անել, որբեսի նորաստեղծ բիզնեսը կարողանա շուկայի այդ mass-ի օժանդության կենտրոնում հայտնվել առանց պես կոչված պլանավորված եւ չպլանավորված գործոններ։ Պլանավորված դեից կարող լինել օրինակ լայնաչափ գովածտ, որ այն մարտիկովքեր տեղիակ չեն, տեղեկանան եւ միանան ծարայությանը։ Կարելի է ընտրել այս խմբի հաճախորդներին քարտիկ հայտնել եւ այդ քարտիկը հրապարակել, որբեսի գրավե այս խմբի կասկածամիտ հաճախորդներին։ Կարելի է օրինակ տեսանյութ նկարահանել եւ ցույց տալ այս խմբի կասկածամիտ ներկայացուցիչերին, թե ինչքան հեշտ է ծարայությունից օգտվել։ Ինչքան հարմարավետ է տանը ստանալ <th>միրգ եւ բանջարեղեն եւ այլն եւ այլն։ այլ, Սրանք պլանավորված գործողներն են, այն գործողություններն են, որ ցանկացած ընկերություն կարող է կանխատեսել եւ անել։ Կան նաեւ չպլանավորված գործողները։ Այն դեպքերը, երբ ինչ-որ բան է տեղի ունենում եւ ընկերությունը, եթե ճիշտ արձագանքի, ճիշտ գործողություններ կատարի, կկարողանա մեծ առավելություններ ստանալ տվյալ իրավիճակից։ եւ այստեղ է, որ այս նորարարական բիզնեսը ուղակի գյուղացիից Մեր քերի եւ բանջարեղենի արակումը հենց այս տարի 2020 թվականին երբ նկարահում ենք այս տեսավոլովակը ստացել է մեծ հաջողություն, որովհետեւ սա այն տարին է երբ կորոնավիրուսի համավարակի պատճառով մենք երկար ժամանակ տանն էինք մնում, չէինք ուզում դուրս գալ, բայց միևնույն ժամանակ ուզում էինք <th>միրգ եւ բանջարեղեն ստանալ։ Եվ քանի որ այս ընկերությունները կարողացան ճիշտ օգտագործել իրավիճակը, կարողացան բավականին մեծ մասով շուկային ներկայացնել հետաքրքիր մի նորամուծություն եւ ստացան այդ նորամուծության տարածումը հաջողցան հասան որպես նորարարական բիզնեսներ։ Ինչպես նշեց մեր էքսպերտը, ընդհանուր շուկայում հաշվարկներ կատարելու շնորհիվ հասկացాం, որ մարդկանց ընդամենը 2.5% ն է պատրաստ միշտ նոր ապրանք գնի, նրանց անվանում են նորարարականներ հա շաճիշտ շնորհակալություն չնայած ինքը կարելի է անվանել փոքր քանակ, բայց ամեն դեպքում երբ որ դու նորարարություն ես ուսով շուկայում ծնած, նույնիսկ 2.5%-ը քեզ բավական կլինի, որպեսզի մաց շուկայի վերլուծությունը իրականացնաս, որը դու կարծես ուսումնասիրել ես եւ հասկանում ես դրա կարեւորությունը եւ 2.5% շուկան ուսումնասիրելով կարող ես ապագա գործողությունները միգուցե նաեւ կարելի է փոփոխելու զարգացնել եւ այլն եւ այլն Ա ու այո, նաև նշեց երկրորդ սեգմենտը, երկրորդ խոմպո մարդկանց, որը պայմանակալները նաև մեր էքսպորտը կոչեց վաղ ընտունողներ։ Ժողովրդի լեզով ասած, ոդքերը կախ են գցում են հան ժամանակ, միինչեվ որ շուկայում ինչ-որ ճ압 կայունանա, օկտագորսուի այդ նորարարությունը եւ նրանք դրանից արդեն ինֆորմացիա քաղելով կողնորոշվեն ու հաջորդին նաև նրանք կփորձեն դա իրարել օսլքու խմբերը իրար հետ այն առաջի քայլն է, առաջին քոփնն է, որ gever որ պետք է ընդունողը լինեն մեր նորարության ու դուք արդեն որպես 5 իրենց ընդունելով պետք է փորձակ աշխատել հաջորդ մեծ խմբին, որի մասին կխոսի արմավանը։ Այս շուկայի մեծամասնություն կազմող 68% -ը այն пассив գնահատներն են, որոնք երկար են սպասում, ոչ թե հփուղություններ ավելի կազյում դառնա, ոչ թե ինչ որ ինֆորմացիա ստանամ, որ հաստատ աշխատող նորարություն է։ Եվ այս դեպքում արտադրողն ավելի շատ գործառույթներ ունի, ավելի շատ գործողությունների ծրագրեր պետք է ձեռնարկի, ասենք Կովազդի միջոցով եւ այլն, որպեսզի ավելի մեծ սպառում կարողանա ապահովել։ Եվ մնաց 16%-ը ամենա­քիչ վանական գնորդներն են, այսինքն այն մարդիկ, ովքեր չեն օգտվում սմարթֆոններից, տարեց մարդիկ, բոլոր այն հնարավոր մարդիկ, ովքեր որ ինչ-ինչ պատճառով չեն կարող հանդիպանալ մեր նորար գաղապարի ապրանքի ծառայության սպառող շնորհակալություն, ելեն ջան։ Այս ամենից ի՞նչ կարելի է անել հետեւյալ եզրակացությունը։ Նորարարություն ստանալու համար շատ կարևոր է ունենալ նոր գաղափար, բայց նույնքան կարևոր է, եթե ոչ ավելի այդ գաղափարի ճիշտ տարածումը կամ կոմերցիոն հաջողության գախնիկը bâtելը։ Եվ նորարարական բիզնես լինելը կարող է շատ-շատ կարևոր լինել ցանկացած նոր ձեռնարկատիրոջ համար

Եկեք փորձենք ամփոփել։ Նորարությունը շատ կարևոր դեր ունի 21-րդ դարում նոր բիզնեսների համար, շուկայի զարգացածության ու մարդկանց հասանելիքներին համապատասխան առաջարկով հանդես գալու համար նաև բիզնեսմենը պարտាស់ պիտի լինի այդ մարտահրավերներին։ Ու Նազարյանի շնորհիվ ցույց նախ իմացակ, որ նորարություն ասելով ինչ ենք հասկանում, ինչ տարերի մեջ պարունակում եւ ինչ կարեւոր նշանակություն ունի։ Դուք հազկացաք, որ գույությունը ունի հերտականություն, ձեր գործունեությունը նա ծավալելու համար նախ պետք է այս փոքր շուկայի սպառում ապահովեք, այդ շուկան ընդունեք որպես հիմք ու դրա վրա կարող եք ձեր մնացած բոլոր գործողությունները, քայլերը, որտեși ավելի մեծ շուկա ընդգրկեք ձեր սպառումը իրականացնելու նպատակով։ Շնորհակալություն ձեզ, վստահayım շատ օգտակար էր ձեր համար եւ շատ հետաքրքիր, կհանդիպենք նույն տաղավարում, նույն առաքելությամբ։ Հաջողություն ձեզ։